Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության ղեկավարը դատապարտել է Վրաստանում օտարեր գերազդեցության թափանցիկության մասին վիճահարույց օրինագծի ընդունումը։ Սամանթա Փաուերը նախազգուշացրել է, խորհրդարանը վտանգում է Վրաստանի ժողովրդավարական ուղին, տնտեսական անվտանգությունը և Վաշինգտոնի հետ երկկողմ հարաբերությունները։ Ֆրանսիայի ԱԳՆ-ն էլ համոզմունք է հայտնել, որ Վրաստանի իշխող կուսակցության օրենսդրական նախաձեռնությունն անհամատեղելի է Եվրամիության արժեքների և սկզբունքների հետ, հիշեցրել, Թբիլիսին միության թեկնածու երկրի կարգավիճակ ունի։ Չնայած միջազգային գործընկերների հայտարարություններին և հանրապետության տարածքում բողոքի զանգվածային ակցիաներին, Վրաստանի խորհրդարանի նախագահ Շալվա Պապուաշվիլին հայտարարել է, որ ֆինանսավորման ավելի քան 20%-ն արտերկրից ստացող կազմակերպություններն արդեն սեպտեմբերից պետք է գրանցվեն հատուկ ռեգիստրում։ Ադրբեջանի արտգործնախարարությունն արձագանքել է հանրապետությունում մարդու իրավունքների ոլորտի մասին Եվրամիության արտաքին քաղաքականության ծառայության պաշտոնական ներկայացուցչի հայտարարությանը։ Պետերստանոն նախորդին նշել էր, որ օրերս Իլհամ Ալիևը 154 բանտարկյալի ներում շնորհելու մասին հրամանագիր է ստորագրել, սակայն այդ ցանկում չեն ներառվել իրենց հիմնարար իրավունքներն իրականացնելու համար դատապարտված անձինք։ Եվրոպացի պաշտոնյան մտահոգություն էր հայտնել, որ Ադրբեջանում վերջին ամիսներին աճել է քաղաքական դրդապատճառներով անկախ լրագրողների, իրավապաշտպան և քաղաքական ակտիվիստների ձերբակալությունների թիվը։ ԵՄ-ն կոչ է անում Բաքվին պայմաններ ստեղծել ազատ քաղաքացիական հասարակության գործունեության համար։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը կողմնակալ, իրականությունից կտրված և կեղծ է որակել Ստանոյի հայտարարությունը։ ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Այխան Հաջիզադեն պնդել է, նշված անձինք մեղադրվում են ապօրինի ֆինանսական գործարքների համար, կոչ արել Բրյուսելին չմիջամտել երկրի ներքին գործերին և սպասել հետաքննության ավարտին։ Բաքուն խորհուրդների և ուղղորդումների կարիք չունի, փոխարենը կոչ են կանում Եվրամիության որոշ կառույցների ուշադրություն դարձնել միության տարածքում մարդու իրավունքների կոպիտ խախտումներին, նշել է Պաշտոնյան, հորդորել դադարեցնել Ադրբեջանի դեմ սադրանքները։ Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբը երկրի նախագահային տեղափոխող ուղղաթիռի կործանման մասին երկրորդ զեկույցն է հրապարակել։ Դրա համաձայն ուսումնասիրությունների արդյունքում մեխանիկական դեֆեկտներ չեն հայտնաբերվել։ Նախագահական ուղղաթիռն իրեն ուղեկցող մյուս ուղղաթիռների անձնակազմերի հետ կապ է հաստատել վթարից 69 վայրկյան առաջ և արտակարգ իրավիճակի մասին չի հայտնել։ Զեկույցում նշվում է, որ դիվերսիայի հնարավորությունը բացառվում է։ Ռադիոէլեկտրոնային պայքարի հետքեր ևս չեն հայտնաբերվել։ Էբրահիմ Ռայիսին տեղափոխող ուղղաթիռը կործանվել է մայիսի 19-ին Իրանի հյուսիսարևմուտքում գտնվող արևելյան ադրպատական նահանգում, Ադրբեջանից վերադառնալիս։ Ուղաթիռում ընդհանուր առմամբ 8 մարդ է եղել, այդ թվում Իրանի արտաքին գործերի նախարարը, բոլորը զոհվել են։ Մոսկվան բաց է Ուկրաինայի հարցով երկխոսությունների համար, Ռիա Նովոստիի հետ հարցազրույցում հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարը։ Սերգեյ Լավրովը հավելել է, խոսքը հենց խաղաղության, այլ ոչ հրադադարի մասին է։ Նա կարծիք է հայտնել, որ զինադադարի ռեժիմը հնարավորություն կտա ուկրաինական ուժերին վերախմբավորվել և վերազինվել։ Բանակցություններում պետք է հաշվի առնվեն անվտանգության անբաժանելիության սկզբունքը և տեղում ստեղծված իրողությունները, շեշտել է Լավրովը։ Նրա խոսքով հակամարտության կարգավորումը տեսականորեն հնարավոր է արագացնել։ Դրա համար Արևմուտքը պետք է դադարեցնի Կիևին մատակարարումները, իսկ ուկրաինացիները ռազմական գործողությունները մանրամասնել է դիվանագետը։ Լավրովը նաև հայտարարել է, որ Ուկրաինայի F-16 կործանիչների տրամադրումը Մոսկվան կդիտարկի որպես միջուկային ոլորտում ՆԱՏՕ-ի կանխամտածված ազդանշան։ Նախարարը զգուշացրել է, ռուսական ուժերը կթիրախավորեն այդ կործանիչները։ Բանգլադեշը և Հնդկաստանը պայքարում են ավերիչ հեղեղումների հետևանքների դեմ։ Հորդառատ անձրևների և ուժեղ քամիների պատճառով մի շարք բնակավայրերի հազարավոր քաղաքացիներ անօթևան են, կան զոհեր և անհետ կորածներ, ընդհանուր առմամբ 1 միլիոն մարդ տարհանվել է։ Միլիոնավոր մարդիկ մնացել են առանց խմելու ջրի և էլեկտրականության։ Բանգլադեշի հարավում հեղեղվել են ձկնաբուծարաններ և ցանքատարածություններ։ Տեղացի ֆերմերները բողոքում են, որ ֆինանսական լուրջ կորուստներ ունեն։ Դիանա Գասպարյան, Լուրեր։